Կազմավորված ըմպելի կարտադրողների բողոքի ձայնը տեղ հասավ։ Կառավարությունը որոշել է ակցիզային հարկով չհարկել գազավորված ըմպելի կարտադրողներին։ Իսկ ահա գրավատների եւ փոխանակման կետերի ճակատագրերն անորոշ են։ Փոխվարչապետը հաշվարկ է իրականացրել ու պնդում է ոլորտի պետտուրքը 60 անգամ բարձրացնելը տրամաբանական է։ Ապրանքները թանկացել են, հազանգում են քաղաքացիները, վիճակագրությունն ու վաճառողներն էլ հաստատում։ Շաբաթվա տնտեսական հետահայացն է, եթերում տնտեսական երկիրն է։ Մեկ պտույտն էլ խանութներում բավարար է հասկանալու համար, որ ապրանքները թանկացել են։ Գնային բարձրացման մասին խոսում են նաև պաշտոնական թվերը։ Համաձայն վիճակագրական թվերի տարին 4.5%-ից ավելի գնաճով ենք սկսել։ Ըստ վիճակագրական կոմիտեի տվյալների, հունվար ամսին դեկտեմբեր ամսվա համեմատ նկատվել է 4.6% գնաճ առաջին անհրաժեշտության մթերքների շուկայում։ Թանկացել է հատկապես ցորենը, ալյուրը, կաթնամթերքը, թռչնամիսը եւ մի շարք այլ մթերքներ։ Թանկացումներ են նկատվում նաեւ հաջորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ 2018 թվականի հունվարին տավարի մսի արժեքը տատանվում էր 2580 դրամից մինչեւ 2800 դրամ։ Այժմ այն արժի 2980-ից 3100 դրամ, սակայն կոմիտեի տվյալներով դեկտեմբերից հունվար ընկած ժամանակ հակահատվածում այն նվազել է 3%-ով։ Կոնկրետ հաթը, որ հաստատ թանկացել է, հավը մի փոքր թանկացել է։ Ընդհանուր տենց որ նայում ես, տեսնում ես, որ 10-20 դրամի տարբերությամբ ամեն ինչն էլ համարյա բարձացել է։ Հացը տեսա, որ թանկացել է մի փոքր։ Օրինակ բրոկոլին բավականին մեծ արժեք ուներ, որը որ ժողովուրդը օգտագործում է ու շատ պիտանի է, բայց մսի գնի է հասը։ Տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողով ուսումնասիրություններ է արել ցորենի շուկայում։ Մեր մշտադիտարկումները ցույց են տվել, որ 2018 թվականի նոյեմբեր ամսից մինչև 2019 թվականի փետրվար ամիս ընկած ժամանակահատվածում ալյուրի գրեթե բոլոր տեսակները 1 կիլոգրամը թանկացել է 20 դրամով։ Հացահատիկի ուրեմն 53% ներմուծումները ապահովել է Alex Holding ընկերությունը, և 22%-ը ապահովել է Modus Crown-ում ընկերությունը։ 1 տոննայի համար 4400 ռուբլով ձեռբերման գինը բարձացել է։ Թանկացում հիմնականում նկատվում է լավաշի արտադրությունում, իսկ այն տնտեսվարողները, որոնք չեն թանկացրել հացի գինը, դա լրացրել են քաշի հաշվին։ Կտրուկ գնաճը հատկապես թռչնամսի շուկայում ընդամենը 2 ամիս առաջ թարմ հավը կարելի էր գնել 1 կիլոգրամը 1200-ից 1300 դրամով, իսկ հիմա այն տատանվում է 1470-ից 1600 դրամի սահմաններում։ Պաճառողները խոսում են պաճառների մասին։ Թռչնաֆաբրիկաներում հավերի քիչ լինելու պաճառով։ Հիմա հա մի քիչ թանկ ենք ստանում, դրա համար գինն էլ բարձրացել է։ Եթե թռչնամսի թանկացման պատճառը տնտեսվարողներն են, ապա կատնամթերք արտադրողներն ասում են, որ չեն թանկացրել, սակայն սուպերմարկետներում եւ խանութներում դրանց գինն աճել է 4%-ով։ Ըստ վիճակագրական կոմիտեի տվյալների, աշտարակ կաթ ընկերության կաթի գինը հուլիս ամսին աճել է 3.8%-ով 400 դրամից հասնելով 415 դրամի։ Հակառակ դրան կաթից պատրաստվող թթվասերի արժեքը նվազել է 5.5%-ով 280 դրամից նվազել միջև 255 դրամ։ Իրազեկ եւ պաշտպանված սպառողը կնախագահ Բաբկեն Պիպոյանը խոսում է պատճառներից։ Շատ քիչ ընկերություններ կան, որոնք աշխատում են եւ անարատ կաթով եւ փոշի կաթով։ Շատ քիչ են այդ ընկերությունները։ Գումարած դրան, այստեղ երկրորդ կարևորագույն գործոն կա, օրինակ թթվասերի հետ կապված։ Շատ լուրջ հարց կա նախորդ տարի, որովհետեւ միշտ չէ որ կաթի յուղայնությունը բավարարում է համապատասխան յուղայնությամբ թթվասեր ստանալու համար, եւ թռչնամսի արտադրությունում բավականին աճ ունենք, բայց լիահույս եմ, որ կկարգավորվի։ Այս ամիսներին սպառողների եկամուտները չեն ավելացել, չի բարձրացել ոչ աշխատավարձները, ոչ էլ կենսաթոշակները, իսկ գնաճը գերազանցել է տարեկան կտրվածքով նորմալ համարվող 4%-ը։ Կազավորված ըմպելիքներն ակցիզային հարկով չեն հարկվի։ Կառավարությունը հարկային օրենսգրքի բարեփոխումների նախագծից հանել է կազավորված ըմպելիքների հարկման դրույթը։ Այս մասին ասել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Հետագա քննարկումների պարագայում կճշգրտենք։ Կար նաև սկզբունքի խնդիր, եթե մենք դա դիտում ենք որպես առողջապահական խնդիր եւ փորձում ենք հարկել բարձր շաքարաված պարունակող ըմպելիքները, հարցի առաջանում նաև այլ ապրանքների մասով, որոնք եւս բարձր շաքարաված են պարունակում։ Այս պայմաններությամբ դա հանված է օրինագծից, ասել է Ավինյանը։ Հարցին, թե հնարավոր է արդյոք վերադառնալ նախնական առաջարկված տարբերակին ըմպելիքներն շաքարայնության հարկելուն, Ավինյանն ասել է, որ ընդհանուր առմամբ քննարկումները կշարունակվեն եւ բոլոր շահառու խմբերի հետ մանրամասն կուսումնասիրեն ու կհասկանան, թե ինչ լուծումներ կարող են գտնել։ Ի տարբերություն գազավորված ըմպելիք արտադրողների, գրավատների եւ փոխանակման կետերի բողոքը կառավարությունում արդարացված չեն համարում։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն անձամբ չի հանդիպել դժգոհողների հետ, սակայն իրենց բարձրացրած բողոքինի պատասխան ասել է, պետ տուրքի 60 անգամ բարձրացումը արդարացված է։
Գրավատների տարադրամի փոխանակման կետերի ներկայացուցիչները վերջապես ստացան փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի պատասխանը։ Երկար ժամանակ կառավարության շենքի դիմաց փոխվարչապետին սպասելուց հետո նրա տեսակետը լսեցին խորհրդարանում Տիգրան Ուրիխանյանի միջնորդությամբ։ Պետական տուրքը 60 անգամ բարձրացնելը փոխվարչապետը տրամաբանական է համարում, հաշվարկել է վճարվող գումարն այդքան էլ մեծ չի լինելու, տնտեսվարողների տարեկան ընդհանուր շահույթի 20-30%-ը։ Ըստ էության որևէ գործիքակազմ չկա այդ կառույցների գործունեությունը կարգավորելու։ Ըստ այդմ բնականաբար վարչարության ծախսը կամ վարչարության ինքնարժեքը բնականաբար է, որ պետք է կոմպենսացվի Թուրքի միջոցով։ Կառավարությունում կարծում են, որ ամուլսարի հանքարդյունաբերող Lydian International-ը միջազգային արբիտրաժային դատարան դիմելու անհրաժեշտություն չի ունենա։ Հիմա հանքում հիդրոերկրաբանական փորձաքննություն է ընթանում, սպասում են արդյունքներին։ Եթե համոզվեն, որ ռիսկերը կառավարելի են, հանքը կշահագործվի։ Եթե ստանանք պատասխաններ, որոնք որ կվկայեն այնպիսի բնապահպանական ռիսկերի մասին, որոնք որ ներկայացված չեն եղել, ես ձեզ վստահեցնում եմ, ուղղակի դատարան կամ արբիտրաժ դիմելու իմաստ չի ունենա Լիդիանի կողմից։ Նախորդ շաբաթվա բարձրացված խնդիրն է շաբաթ լուծում ստացավ Արմատ ինժեներական լաբորատորիաների խմբակավարները կստանան իրենց 3 ամսվա չվճարված աշխատավարձերը։ Աջղեկով մեքենաների հարցը ևս կառավարության արտահերտ նիստի օրակարգում էր, հարցը վերջնական լուծում ստացավ։ Արտահերթում կառավարությունը յուրահատուկ լուծում գտավ Արմատ ինժեներական լաբորատորիաների, արդեն 3 ամիս աշխատավարձ չստացած շուրջ 260 աշխատակիցների վարձատրման թնջուկում 352 միլիոն 326 հազար դրամաշնոր կհատկացնեն, դրանց բնականոն աշխատանքն ապահովելու նպատակով։ Օրենքների փոփոխության և կառավարական միջանցներում դրանց մնալու պատճառով առանց գումար մնացած աշխատակիցները նախորդ շաբաթ նամակով դիմել էին վարչապետին, տեղի ունեցածը վերջինի զայրույթներ առաջացրել։ Իհարկե մենք գործընկեր կազմակերպության հետ մեր համագործակցությունը կշարունակենք բնականոն ձևով, բայց կառավարությունը բաց է նաև այլ առաջարկների համար։ Իսկ Արմավիր Երևան երթուղին սպասարկող երթուղային տաքսիները կրկին կառավարության դիմաց էին, դժգոհությունը ինչպես ամիսներ առաջ չի փոխվել։ Լիցենզիա չունեցող անհատ վարորդները տաքսի ծառայություն են մատուցում ու սնանկացնում իրենց։ Մեծ մասը չեզոքացվել է խնդիրների և մի փոքր մասը մնացել, որը նույնպես չեզոքացվի։ Եվ պետ եկամուտների կոմիտեն, և ոստիկանությունը, և տեսչական մարմինը ակտիվորեն մեր հետ համագործակցում են և աշխատում են, որպեսզի խնդիրը շուտապույտ լուծում ստանա։ Արդեն ամիսներ շարունակ կառավարության նիստերում քննարկվող աջղեկով մեքենաների հարցը վերջնական լուծում ստացավ, ինչն ուրախացրեց վարչապետին։ Այդ թեման փակեցինք, չէ՞։ Հույս ունեմ ընդմիշտ։ Աջղեկով մեքենաների ճանապարհային ոստիկանությունում հաշվառման հարցում օրերս առաջացած խնդիրները նախարարի խոսքով կառավարության այսօրվա ընդունած որոշմամբ լուծված են։ Մեքենաներն առանց արգելքների արդեն հնարավոր է հաշվառել ու շահագործել։ Հոյդա Հայաստանի երիտասարդական միության և Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի Էկոնոմիկայի ներդրումների հարկային քաղաքականության և հանրային ֆինանսների մասնագիտական հանձնախմբի կազմակերպած եկամտահարկի համահարթեցում թեմայով հանդիպում քննարկում այդպես էլ չկայացավ։ Հրավիրված էին ազգային ժողովի խմբակցություններից մեկական ներկայացուցիչ, ազգային ժողովի տնտեսական հարցերի և ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների նախագահները, սակայն քննարկմանը նախապես իրենց ներկայությունը հաստատած ներկայացուցիչներն այդպես էլ ներկայացել։ Քննարկումը շատ կարևոր էր, քանի որ եկամտային հարկի համահարթեցումը առնչվում էր հիմնականում հասարակության շատ մեծ շերտի, բոլոր վարձու աշխատողների, բոլոր պետական և ոչ պետական կազմակերպությունների աշխատողների, և հույս ունեի, որ այս քննարկումը շատ ավելի առաջնային կդառնար նաև քաղաքական մյուս ուժերի համար։ Ամեն դեպքում քննարկումը չկայացավ, հրավիրված էին նախապես հաստատել էին Լուսավոր Հայաստան խմբակցությունը, որ ներկայացուցիչ կուղարկի, իրենց ներկայացուցիչով հանդես կգան Հարգավաճ Հայաստան խմբակցությունը, իմ քայլը դաշինքը չեր արձագանքել մեր հրավերին, ինչը նույնպես հավալի է։ Աշխարհի տարբեր անկյուններից ինտերնետ օգտագործող հազարավոր մարդիկ փորձել են հրաժարվել Google-ի ծառայություններից։ Դե Google համայնքի անդամների կարծիքով մարդիկ չպետք է վստահեն նման հզոր կորպորացիային։ Նրանց նպատակն է խուսափել Google-ին անձնական բնույթի ցանկացած ինֆորմացիա փոխանցելուց։ Սա ներառում է այնպիսի ծառայություններից հրաժարում, ինչպիսիք են Google-ի որոնման համակարգը, YouTube վիդեո հոստինգը, Gmail փոստային ծառայությունը։ Դե Google-ը հայտնվել է 2018 թվականին և այժմ մոտ 8000 օգտատեր ունի։ Մենք
գտնում ենք, որ Google-ի ազդեցությունը հասարակության վրա վտանգավոր է, քանի որ այն անվերահսկելի է։ Նման ձևով մարդկանց լրտեսելը նորմալ չէ եւ դա չպետք է լինի։ Մեզանից յուրաքանչյուրը պետք է վերահսկի այն տեխնոլոգիաները, որոնց հետ փոխգործակցում է, եւ ոչ թե հակառակը, պնդում են դե Google-ի օգտատերերը։ Շաբաթն աչքի ընկավ տնտեսական այս իրադարձություններով, տաղավարում աշխատեց Վանուհի Ավակյանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, լավ եղեք։